Սրբազան հայր, երեկ հայտնի դարձավ, որ Վեհափառ հայրապետի ելքը եւս արգելեցին եւ դրան նախորդել էր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն առ այն, որ ընկել են Էջմիածնի գանձերի հետևից, մտադրություն ունեն կաթողիկոսությունը Հայաստանից դուրս տեղափոխելու, բայց եւ իրենք դա թույլ չեն տալու եւ եթե անհրաժեշտ լինի, լրացուցիչ միջոցներ կկենտրոնացնեն։ Ձեր մեկնաբանությունը, ասում են, կաթողիկոսությունն ուզում եք տեղափոխել Հայաստանի Հանրապետությունից։ Ընկել եք Էջմիածնի գանձերի ետևից։ Էջմիածնի գանձերը մեզ հետ են այլևս։ Եվ եթե Էջմիածնի գանձերը մենք կարող ենք Հայաստանից դուրս հանել, ուրեմն Հայաստանում պետություն չկա, չի կարող հսկել ոչ իր սահմանները, ոչ իր մաքսատները, դա ինչի մասին է խոսում։ Եվ ի վերջո շատ լավ գիտեք պատմությունից, որ 1441-ից, երբ վերստին Մայրաթոռը վերադարձավ Հայաստան, 700 տարի է Հայաստանում է եւ հավիտենաբար Մայրաթոռը լինելու է Հայաստանում։ Եթե նույնիսկ ոմանց պատճառով Հայաստանի Հանրապետությունը չլինի, երբևէ Մայրաթոռը հայ հոգևորականը եւ հատկապես ամենայն հայոց կաթողիկոսը Հայաստանը չի լքի։